Ողջույն, հարգելի վաղարշապատցիներ, հարգելի հայրենակիցներ։ Այս ընտրությունները մեզ համար, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար ունենալու է կարևորագույն նշանակություն։ Սա ոչ միայն քաղաքային, այլ նաև քաղաքական ու արժեհամակարգային ընտրություն է։ Այս ընտրություններին մենք ներկայացրել ենք փորձառու, բանիմաց մարդկանցով համալրված ցուցակ, եւ ես հիմա ձեզ առաջարկում եմ եւս մեկ անգամ ողջունենք Գրիշա Հարությունյանին, Դավիթ Կարապետյանին, Ռիփսիմե Մկրտչյանին եւ մյուսներին։ Ավելի բարձր։ Հարգելի հայրենակիցներ, դուք տեսնում եք, թե ինչ է կատարվում մեր շուրջը։ Ես արդեն ասացի, սա ոչ միայն քաղաքային ընտրություն է, սա արժեհամակարգային ընտրություն է։ Սա քաղաքական ընտրություն է, որը համապետական նշանակություն է ունենալու։ Արժեհամակարգային առումով Փաշազադեի հրահանգով թուրք-ադրբեջանական նախապայմանների ներքո հարձակում է սկսել Նիկոլ Փաշինյանը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ։ Նրանք խաբում են, եւ մասնավորապես Նիկոլ Փաշինյանը խաբում է, թե իբր առանձին հոգեւորականների դեմ է պայքարը եւ ինքը ոչինչ չունի առաքելական եկեղեցու դեմ։ Նախ ինքը սուտ է ասում, որ ինքը առաքելական եկեղեցու հետևորդ է, որովհետեւ եթե այդպես է, մենք բոլորս էլ կամ շատերս, ովքեր չէ ցանկանում եմ իհարկե, շատերս ամուսնացել ենք եկեղեցով եւ մենք գիտենք, որ եկեղեցու միջոցով են նաև ամուսնանում, իսկ դրանից առաջ հոգեւորականները անպայման կնունք անցնելու նախապայման նախադրյալ ունեն։ Եթե Նիկոլ Փաշինյանը առաքելական եկեղեցու հետևորդ լիներ, ապա ինքը պետք է եկեղեցով ամուսնացած լիներ իր կողակցի հետ։ Այդպիսի բան չկա։ Հետևաբար հայ առաքելական եկեղեցու կանոնների համաձայն Նիկոլ Փաշինյանը հայ առաքելական եկեղեցու հետևորդ չէ։ Հաջորդը։ Սրանք երբ որ ասում են, որ մենք առանձին եկեղեցականների դեմ ենք պայքարում, ես ձեզ մի զուգահեռ բերեմ։ Ուրեմն, երբ որ որոշեցին քանդել բանակը, ասացին, որ մենք առանձին զինվորականների դեմ ենք պայքարում եւ հայ ժողովրդին առաջարկեցին մեր քաղաքացիներին, որ փոխարինել զինվորականներին կլուբնիկով։ Այսինքն ասացին, սիրելի հայ ժողովուրդ, եկեք դուք մեզ օժանդակեք, աջակցեք, որպեսզի մենք զինվորականների միջոցով քանդենք բանակը, բայց այդպես չհայտարարեցին, թաքնված արեցին դա, բայց ասացին փոխարենը մենք ձեզ ձեր երեխաներին կլուբնիկով կկերակրենք։ Թե ինչ եղան այդ երեխեքի հետ, մենք տեսանք 44 օրյա պատերազմի ընթացքում, սրանք պատերազմ ու պարտություն բերեցին։ Հիմա նույնն են անում, ժողովուրդ ջան։ Այստեղ դրված է աշխարհաքաղաքական խնդիր, քանի որ ինքը կախված է Ադրբեջանի ու Թուրքիայի խաղաղություն կոչված փաստաթղթից, որպեսզի խաբի հայ ժողովրդին, ինքը առաջարկում է իրականացնել բոլոր այն նախապայմանները, որ առաջ է քաշում Թուրքիան կամ Ադրբեջանը։ Հետևաբար եկեղեցու պաշտպանությունը բոլորիս գործն է եւ դա պետականությանն է առնչվում, եւ ես առաջարկում եմ բարձր ծափահարություններով մի հատ աջակցենք մեր հայ առաքելական եկեղեցուն։ Մյուսը քաղաքական մասը։ Սրանք պատրաստվում են վերարտադրության ու երրորդ ժամկետի։ Հայաստանի ոչ մի իշխանություն չի գնացել երրորդ ժամկետի։ Նիկոլ Փաշինյանի համար սա անվտանգության, սեփական կաշին փրկելու խնդիր է, Հայաստանի ու հայ ժողովրդի համար գոյաբանական եւ զարգացման խնդիր։ Ինքը խաբում է, թե խաղաղություն է բերելու, բայց բերելու է պատերազմ ու պարտություն։ Դրված է Հայաստանի Հանրապետության խնդիրը։ Վաղարշապատում տեղի ունեցող ընտրությունը հետևաբար կարևորագույն նշանակություն է ունենալու եւ լուրջ փորձաքար բոլորիս համար։ Քաղաքական առումով Մայր Հայաստանը, բնականաբար բացառելով որևէ առնչություն օրվա իշխանության եւ նրա արբանյակների հետ, պատրաստ է ստանձնել ընդդիմադիր դաշտում, կոնկրետ Վաղարշապատի ընտրություններն եմ ես հիմա ներկայացնում, մենք պատրաստ ենք ստանձնել ընդդիմադիր դաշտում մերանի կոնսոլիդացնողի դերը եւ դառնալու ենք ընդդիմադիր դաշտը միավորողի եւ ավանգարդի թիվ 1-ի դերակատարը։ Մենք պատրաստ ենք ստանձնել իշխանության պատասխանատվությունը եւ դա լինելու է քաղաքական պատասխանատվություն։ Մենք առանձին անհատների վրա չենք դնում այդ պատասխանատվությունը։ Մենք ամբողջ քաղաքական թիմով պատասխանատու ենք այն ծրագրի կյանքի կոչման համար, որը ներկայացնում ենք վաղարշապատցիներին։ Եվ մենք միասնական թիմային պատասխանատվությամբ նաև քվե ենք ակնկալելու Վաղարշապատցուց եւ ասելու ենք, որ քվեարկեք համար 4-ի օգտին։ Այդտեղ էդ ինչ ձեներ եք անում։ Հարգելի վաղարշապատցիներ, այս ընտրություններին մենք մասնակցում ենք «Միացիր, որ փոխենք» կարգախոսով։ Այդ կարգախոսը երկար ճանապարհ է անցել մեր ձևավորման օրվանից։ Այդ կարգախոսը հիմա հասել է իր երրորդ հանգրվանին, այսպես ասած երրորդություն է սիրում ամեն ինչ, եւ մենք եթե Երևանում կանխեցինք ՔՊԻ հսկիչ փաթեթ ստանալը, Գյումրիում նպաստեցինք ՔՊԻ իշխանազրկմանը, հիմա Վաղարշապատում մենք հավակնում ենք իշխանության։ Միացիր, որ փոխենք կարգախոսը շատ կարևոր նշանակություն ունի։ Դա նշանակում է ընտրողը անպայման պետք է մասնակցի, չմնա տանը, որովհետև բարձր մասնակցությունը կանխելու է ընտրակեղծիքը, կանխելու է վարչական ռեսուրսի կիրառումը, կանխելու է այլ ընտրակեղծիքների հնարավորությունը։ Վաղարշապատցիները, Էջմիածնի բնակիչները, Ոսկեհատի բնակիչները, Խոյի 17 գյուղի բնակիչները միասնական ջանքերով կարող են փոխել իրենց կյանքը եւ իրենց համայնքում եւ ամբողջ հանրապետությունում։ Առանց չափազանցության վստահեցնում եմ ձեզ, որ համայն հայության ուշադրության կենտրոնում Վաղարշապատն է եւ Վաղարշապատցուց է կախված լինելու հետագա քաղաքական ընթացքը։ Դրա համար առաջարկում եմ բարձր ծափահարություններով վաղարշապատցիներին։ Ու քանի որ առաջիկա օրերում շատ է հնչելու Մայր Հայաստան, համար 4, միացիր, որ փոխենք կարգախոսը, մենք հիմա որպես թիմակիցներ առաջին մարզումները կանցկացնենք այդ առումով։ Որպես կանոն հնչելու է համար 4 Մայր Հայաստան, իսկ կարգախոսը միացիր, որ փոխենք։ Միացի! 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 Սիրելի վաղարշապատցիներ, հարգելի թիմակիցներ, բոլորս միասնական ջանքերով լծվում ենք աշխատանքի։ Ներդնում ենք բոլոր ջանքերը, որպեսզի Վաղարշապատից վռնդենք ՔՊԱ-ական ապօրինի եւ ապիկար իշխանությանը։